Երևանում Ռուսաստանի Դաշնության դեսպան Սերգեյ Կոպիրկինորիա նովստին տված հարցազրույցում անդրադարձել է հայ-ռուսական հարաբերությունների մի շարք հարցերին ու խնդիրներին, մասնավորապես այն հարցին, թե արդյոք Երևանից ազդանշաններ են եղել Գյումրիում ռուսական բազայի փակման եւ ռուս սահմանապահների դուրսբերման մասին, նշել է, որ ռուսական ռազմաբազան Հայաստանից դուրս բերելու հարց դրված չէ։ Ես չգիտեմ նման ազդանշանների մասին, ես առաջնորդվում եմ հայկական կողմից հնչեցված պաշտոնական հայտարարություններով, մասնավորապես, որ բազայի դուրսբերման մասին խոսք չկա, նման ազդանշաններ չեն եղել նաև ռուսական կողմից, ասել է դեսպանը, ինչպես նաև հավելել է, որ Ռուսաստանի և Հայաստանի ռազմական շահերը համընկնում են, երկու երկրների միջև հարաբերությունները շարունակում են դաշնակցային բնույթ կրել։ Այս տարի Հայաստանի Հանրապետությունը նախագահում է Եվրասիական տնտեսական խորհուրդը, որը ենթադրում է նաև պատվիրակությունների փոխանակում և փոխադարձ այցելություններ։ Մայիսին նախատեսվում է Մոսկվայում անցկացնել Եվրասիական տնտեսական միության հոբելյանական գագաթնաժողովը, և բնականաբար ռուսական կողմն ակնկալում է երկրի ղեկավարի վարչապետ Նիկոլ Փաշինյանի մասնակցությունը։ Կան նաև մի շարք հրավերներ ռուսական կողմից հայ գործընկերներին մասնակցելու 2024 թվականին նախատեսված նշանակալից միջոցառումներին։ Ամերիկայի Միացյալ Նահանգները ողջունում է Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության ուղղությամբ աշխատանքը։ Այս մասին ճեպազրույցում հայտարարել է պետքարտուղարության խոսնակ Մեթյու Միլլերը։ Մենք աջակցում ենք երկու երկրի ինքնիշխանությանը և տարածքային ամբողջականությանը։ Հուսով ենք, որ նրանք կստորագրեն կայուն խաղաղության պայմանագիր, որը կճանաչի նման ինքնիշխանությունն ու տարածքային ամբողջականությունը որքան շուտ, այնքան լավ։ Կողմերը զգալի առաջընթաց են գրանցել անցած տարվա ընթացքում։ Մենք խրախուսում ենք նրանց պահպանել թափը, հիմնվելով նախորդ բանակցությունների վրա և համաձայնագիր կնքել, ասել է Միլլերը։ Մենք աջակցում ենք երկու երկրների ինքնիշխանությանը և տարածքային ամբողջականությանը։ Հուսով ենք, որ նրանք կստորագրեն կայուն խաղաղության պայմանագիր, որը կճանաչի նման ինքնիշխանությունն ու տարածքային ամբողջականությունը, որքան շուտ, այնքան լավ։ Կողմերը զգալի առաջընթաց են գրանցել անցած տարվա ընթացքում։ Մենք խրախուսում ենք նրանց պահպանել թափը, հիմնվելով նախորդ բանակցությունների վրա և համաձայնագիր կնքել։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարի տեղակալ Վահան Կոստանյանը հանդիպել է Հարավային Կովկասի և Վրաստանում ճգնաժամի հարցերի Եվրոպական միության հատուկ ներկայացուցիչ Տոյվո Կլարի գլխավորած պատվիրակության հետ։ Հանդիպան ընթացքում քննարկվել են տարածաշրջանային անվտանգությանը և խաղաղության հաստատմանը վերաբերող վերջին զարգացումները։ Այս համատեքստում արտաքին գործերի նախարարի տեղակալը իր զրուցակիցների ուշադրությունն է հրավիրել Ադրբեջանի նախագահի վերջին հարցազրույցում հնչած ապակառուցողական ու խաղաղության օրակարգից շեղող հայտարարություններին։ Վահան Կոստանյանն արձանագրել է, որ Ադրբեջանը խոչընդոտում է տարածաշրջանային ենթակառուցվածքների ապաշրջափակման գործընթացը, որի 4 հայտնի սկզբունքները ինքնիշխանություն, իրավազորություն, փոխադարձություն ու հավասարություն, ավելի վաղ արդեն իսկ համաձայնեցվել էին կողմերի միջև։ 2024 թվականի հունվարի 15-ին հայկական որոշ Telegram-յան ալիքներում տեղադրվել էր Ադրբեջանի զինվորների կողմից տարվա սկզբին նկարած մի տեսանյութ, որտեղ վերջիններս գտնվում են Հակակագյուղի Արցախյան առաջին պատերազմի ժամանակ գյուղի ինքնապաշտպանության համար զոհված մասնակիցների հիշատակին կառուցված հուշահամալիրի մոտ։ Այս մասին գրում է Արցախի մշակութային ժառանգության մշտադիտարկում իրականացնող Monument.org կայքը։ Տեսանյութից երևում է, որ հուշատախտակները ջարդված են, պղծված, որոշ հուշատախտակների վրա երևում են կրակահերթի հետքեր։ Հայաստանի Հանրապետությունում ԱՄՆ դեսպան Քրիստինա Քվինի հրավերով Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանի հետ աշխատանքային ընթրիք է տեղի ունեցել։ Զրուցակիցները քննարկել են պաշտպանության բնագավառում հայ-ամերիկյան գործակցությանն ու տարածաշրջանային անվտանգությանն առնչվող, ինչպես նաև փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող մի շարք հարցեր։ Հանդիպման ավարտին նախարար Պապիկյանը շնորհակալություն է հայտնել դեսպանին ջերմ հյուրընկալության համար։ ՆԱՏՕ-ին պատրաստվում են առաջիկա 20 տարում Ռուսաստանի հետ լայնամասշտաբ պատերազմի։ Այս մասին հայտարարել է ՆԱՏՕ-ի ռազմական կոմիտեի նախագահ ծովակալ Ռոբ Բաուերը։ Նա կոչ արել Դաշնքի անդամ երկրների կառավարություններին և քաղաքացիական բնակչությանը նախապատրաստվել հակամարտությանը և հավանական զորակոչի հեռանկարին։ Բաուերի խոսքով անհրաժեշտ է հնարավորություն ունենալ հեմվել արդյունաբերական բազայի վրա, որը կարող է բավական արագ զենք զինամթերք արտադրել, որպեսզի հակամարտության դեպքում շարունակի դա։ Մինչ այդ հաղորդվել էր, որ հունվարին ՆԱՏՕ-ն անցկացնելու է վերջին տասնամյակների ընթացքում խոշորագույն զորավարժությունները 90,000 զինվորականի մասնակցությամբ։
Հյուսիսային Կորեան պատասխանել է Հարավային Կորեայի, Ամերիկայի Միացյալ Նահանգների և Ճապոնիայի զորավարժություններին ստորջրյա միջուկային համակարգի փորձարկումներով։ Այս մասին հայտնում է Կորեայի կենտրոնական դրատվական գործակալությունը։ Մեր բանակի ստորջրյա միջուկային պատրաստվածությունը կբարելավի և բնականաբար տարբեր ծովային պատասխանները կշարունակեն զսպել ԱՄՆ ռազմային ծովային ուժերի և նրա դաշնակիցների ռազմական գործողությունները, ավելացրել է գերատեսչությունը։ Որևէ կերպ չի հերքվել Ազատ գյուղի կացարանում կատարվածի պաշտոնական վարկածով հիմնական դերակատար Եղիշե Հակոբյանի հնարավոր կապը Ադրբեջանի հետ։ Հայտարարեց զոհված զինծառայողների ծնողների փաստաբանն ու պնդեց, դեպքից 1 տարի անցել, իրավասում արմիններն ամեն բան անում են, որ հանցագործությունն ու մեղավորների շրջանակը չբացահայտվի, իսկ պաշտոնական վարկածը հաստատվի։ Այլ քրեական գործերով մեր համապատասխան հատուկ ծառայությունները իրականացնում են այդպիսի աշխատանք, որով որևէ առնչության արկայության դեպքում հաստատում կամ հերքում են։ Հետաբար ինձ համար առնվազն տարօրինակ է, որ այս գործով չի իրականացվել այդպիսի գործընթաց։ Փաստաբանը հիշեցրեց, քննության արդյունքում չի հերքվել նաև Ազատ գյուղի ողբերգությունը հակառակորդի կողմից դիվերսիոն գործողությունների հետևանք լինելու հավանականությունը։ Վարկածներն շրջանառվում նաև դիզվառելիքի և ռազմամթերքի հնարավոր վաճառքի, պետական դավաճանության, հակառակորդի հետ հնարավոր հաղորդակցության վերաբերյալ։ Ըստ Նորիկյանի, անգամ պաշտոնական վարկածի շրջանակներում չիրականացվեց այնպիսի քննություն, որը չեզոք մարդու աչքերով կգնահատվեր օբյեկտիվ։ Հանկարծ ինչ-որ մի փուլում հանրային մեղադրողը որոշում կայացրեց հեռացնել քննիչին վարույթին, որով ըստ էության հիմնավորեց դժողների այդ վառ դիրքորոշումը, որ այն ամենայնիվ վարույթի իրականացման փուլում տեղի են ունենցել խորքային բաստողումներու սխալներ։ Ծնողները չեն հավատում պաշտոնական վարկածին, համոզված են, որ իրենց երեխաները հրդեհից առաջ արդեն մահացած կամ առնվազն անգիտակից են եղել, իսկ հրդեհը կազմակերպվել է հետքերը թաքցնելու կամ հրդեհի փաստի վրա հասարակության ուշադրությունը շեղելու համար։ Հայտարարեց փաստաբանն ու հիմնավորեց գործով անցնող տարբեր անձանց գործողություններում և ցուցմունքներում հակասությունները շատ են։ Անհասկանալիորեն են դժողի դատավարական կարգավիճակ ստացած արդեն զորացրված զինվորի դրսևորած վարկագիծը գրեթե ոչինչ չհիշելու մասով տալիս է հնարավորություն արձանագրելու, որ որթե գրվել է ամեն ինչ մոռանալու, հնարավորինս լղոզելու, հանրության մոտ դատավարության նկատմամբ որոշ ժամանակից հիասթափության հասցնելու մարտավարություն։ Նորիկյանը հայտնեց, որ հրդեհի գործով 5 մեղադրյալներից 2-ը գաղտնի հանդիպում են առաջարկել իրեն, որի ընթացքում ուշագրավ տեղեկություններ են հայտնել։ Եվ եթե պարզվի, որ այդ տեղեկությունները համապատասխանում են իրականությանը, ապա իշխանությունների ողջ վարկածը կփլուզվի, իսկ գործում ներգրավված բոլոր պատասխանատուների համազգեստից կհանվեն ուսադիրները։ Վիճակագրական կոմիտեն տվյալները հրապարակել, թե նախորդ տարվա կտրվածքով որ ապրանքներն են էժանացել ու որոնք թանկացել։ Նկատելիորեն թանկացել են ալկոհոլն ու ծխախոտը, ալկոհոլը 6, ծխախոտային արտադրատեսակները 11.5%-ով։ Միրգը թանկացել է 0.7, սուրճն աճել է 0.6%-ով։ Ծառայությունները ևս շարունակել են թանկանալ։ Բժշկական ծառայություններ 5.9%, տրանսպորտի ծառայություններ 13.2%, հանգստի կազմակերպման համար լիճ ծառայություններ 19.5%, սպասարկման ծառայություններ 4.2%, հյուրանոցային ծառայություններ 2.8%, վարսավիրանոցների և անձնական սպասարկման սրահների ծառայություններ 2.7%, ֆինանսական այլ ծառայություններ չներառված ուրիշ խմբավորումներում 10.3%։ Տնտեսագետի տեղեկացմամբ նվազագույն սպառողական զամբյուղի արժեքը նախորդ տարվա 4-րդ եռամսյակի միջին ընթացի գներով ամսական կտրվածքով կազմել է 77.740 դրամ, մինչդեռ 2021 թվականի 4-րդ եռամսյակի միջին ընթացի գներով ամսական կտրվածքով սպառողական զամբյուղը կազմել է 71.570 դրամ, պարենային զամբյուղի արժեքը ամսական կտրվածքով կազմել է 42.021 դրամ, որը 2021 թվականի նույն ժամանակահատվածում եղել էր 38.687 դրամ։ Տնտեսագետը հաշվարկել է, թե որքան են կազմում առաջին անհրաժեշտության սննդամթերքի գները։ Ասում է, կան աշխատատեղեր, որտեղ մարդիկ ավելի շատ են աշխատում, քան վարձատրվում։ Կրթության ոլորտում ավելի ցածր է, առևտրի ոլորտում, սպասարկման ոլորտում և այս ոլորտում զբաղված անձինք բնականաբար խնդիր ունեն ավելի արագ տեմպերով կենսամակարդակի աճի։ Նույն տեսակ գյուղատնտեսությունում զբաղվածների միջին աշխատավարձ 170.000 դրամ, հանրային սննդի ոլորտում զբաղվածի միջին աշխատավարձը կազմում է ընդամենը 130.000-133.000 դրամ։ Իրենց
մասով կա խնդիր։ Տնտեսագետի դիտարկմամբ սրան զուգահեռը հանրապետությունում կենսաթոշակի նվազագույն չափը կազմում է ավելի քան 31,000 դրամ։ Նվազագույն աշխատավարձը 75,000 դրամ է։ Այս դեպքում մարդիկ անգամ սննդի այդ նվազագույնն էլ չեն կարող ձեռք բերել։ Ստացվում է, որ սպառողական զամբյուղի արժեքը գերազանցում է նվազագույն աշխատավարձի չափը, իսկ կոմունալ վարձերի, անհրաժեշտ դեղորայքի, հագուստի ու կոշիկի մասին խոսելն ավելորդ է։ Կանանց կյանքի որակի բարձրացմանը միտված տրեյնինգներ, քվոտայով ընտրացուցակներում ամեն երրորդը կին ընդգրկելու պահանջ ու այսպես շարունակ։ Վերջին շրջանում շատ է խոսվում հասարակության մեջ կանանց դերի բարձրացման մասին, սակայն վիճակագրական կոմիտեի հրապարակած թվերը որոշակիորեն այլ բանի մասին են վկայում։ Խոսքը մասնավորապես կանանց հատկացվող աշխատավարձի մասին է։ 2022 թվականին Հայաստանում կանանց միջին վաստակը տղամարդկանց վաստակի ընդամենը 61%-ն է կազմել։ Հայաստանում 2022 թվականին կանանց և տղամարդկանց միջին ամսական աշխատավարձերի խզվածքը 2018-ի համեմատ աճել է 3.9%-ական կետով, իսկ 2021-ի համեմատ 3.7%-ական կետով։ Այսինքն կանանց և տղամարդկանց աշխատավարձերի տարբերությունը մեծացել է, հասնելով 39.2%-ի։ Աշխատավարձերի տարբերությունն առավել նկատելի է ֆինանսների և ապահովագրության ոլորտում։ Խզվածքը կազմում է 52%։ Այս բնագավառում կանանց միջին աշխատավարձը մոտ 403,000 դրամ է, տղամարդկանցը 845,000, գրեթե կրկնակի։ Երկրորդը մշակող արդյունաբերության ոլորտն է։ Կանայք ստանում են միջինում 137,000 դրամ, տղամարդիկ 236,000։ Տեղեկատվության ու կապի ոլորտում կանայք միջինում ստանում են մոտ 540,000, տղամարդիկ 900,000 դրամ։ Խզվածքը կազմում է 40%։ Գրեթե նույն Հզվածքն է նաև առողջապահության ու բնակչության սոցիալական սպասարկման ոլորտում։ Սոցիոլոգի խոսքով աշխատավարձերի այս տարբերությունը պայմանավորված է կանանց կողմից ոլորտների ընտրությամբ ու այդ ոլորտներում համեմատաբար ցածր վարձատրությամբ։ Կանանց զբաղվածությունն ամբողջ աշխատաշուկայում ավելի մեծ է, քան տղամարդկանց, բայց դա զուտ հասարակական պատկերի արտացոլումն է։ Ցանկացած տղամարդ ունի ինչ-որ շեմ, որ իրան այս թիվն է պետք, ինքը այդ գումարի համար բանակցում է, եթե դուրը չի գալիս կամ իր պայմանները չեն ապահովում, ինքը գնում է ուրիշ գործատու։ Կանեք հիմնականում ոչ թե գումարի բանն են նայում, այլ ավելել պայմաններ, այսինքն լավ սոցպատետ, կարելի է մի քիչ ուշ գա, մի քիչ շուտ գնամ երեխում անկապարտեզից վերցնեմ։ Սոցիոլոգի խոսքով կանայք շուկայում ավելի մեծ առաջարկ ունեն, որն ինքնաբերաբար շուկայական առումով բերում է գնի իջեցման։ Բացի այդ, աշխատավայրում առկա է կանանց կոնֆորմիզմը, այսինքն իրենք ավելի քիչ են պահանջում բարձր աշխատավարձ, փոխարենը գործատուի հետ ավելի քիչ են կոնֆլիկտ ունենում։ Մի քանի օր առաջ Երևանի կենտրոնում Քաջազնունու փողոցի 6 հասցեում գործող գրասենյակներից մեկում կրակոցներ են հնչել։ Իրավապահներն այնտեղ հայտնաբերել են ատրճանակից արձակված 9 կրակված վարկուճ։ Կրակոցներ արձակելու և խուլիգանություն կատարելու կասկածանքով իրավապահները մի քանի քաղաքացու հետ բերման են ենթարկել նաև Վարդա գիշերային ակումբի 44-ամյա սեփականատիրոջը։ Իրավապահները փորձում են պարզել, արդյոք Մարտիրոսյանը կրակոցներն արձակել է այն զենքից, որը նրան պարգևատրել է Արցախի Հանրապետության նախկին նախագահ, այժմ Բաքվի մեկուսարանում գտնվող Արայիկ Հարությունյանը։ Լրատվամիջոցների տեղեկացմամբ գլխավոր շտաբի պետի նախկին տեղակալ Տիրան Խաչատրյանի մասնակցությամբ միջադեպի ժամանակ կիրառված զենքն էլ է պարգևատրվածների ցանկից։ Շրջանառվող լուրերի համաձայն Խաչատրյանը կրակոցներ է արձակել Պաշտպանության նախկին նախարար, այժմ ԱԱՑ մեկուսարանում կալանքի տակ գտնվող Դավիթ Տոնյանի կողմից պարգևատրված զենքից։ Վերջերս մենք տեսանք դեպքեր, որոնք վերագրվում են պարգևատրված զենքով անձան, ոլորտը խիստ անվերահսկելի է։ Նման օրինակ դեպքերը նվազագույնի հասցնելու, Հայաստանում զենքի և ռազմամթերքի շրջանառությունը կարգավորելու, զենքի հետ վարվելու մշակույթի ներդրման նպատակով ազգային ժողովի քննարկման է ներկայացվել մի նախագիծ, որի ընդունմամբ զենքով պարգևատրված անձից կկարողանան վերցնել այն, անպիտան դարձնել, ապա վերադարձնել սեփականատիրոջը։ Պարգևատրված զենքը քաղաքացու սեփականությունն է հանդիսանում, քաղաքացին պարտավոր է այդ զենքը տալ ոստիկանությանը, որպեսզի ոստիկանությունը դարձնի ոչ պիտանի և վերադարձնի քաղաքացուն։ Պատճառներից մեկը նմանատիպ դրույթ մտցնելու եղել է այն, որ այն դեպքերը, որոնք որ տեղի են ունեցել Հայաստանում օրինական հրազենից, տեղի են ունեցել պարգևատրված զենքից։ Սա նպատակը հավանաբար ֆիլտրելն է այն բոլոր դեպքերի, երբ որ պարգևատրումը իրականացվել է օրենքով չնախատեսված դեպքերում եւ եղանակով։ Վիլեն Գաբրելյանը հայտնում է, պարգևատրված զենք ունենալու կրելու թույլտվություն կունենան միայն նրանք, ովքեր մինչեւ 2025 թվականի հունիսի 1-ը կդիմեն ոստիկանություն, կներկայացնեն համապատասխան բժշկական տեղեկանք ու զենք կրելու թույլտվության համար քննություն կհանձնեն։ Հակառակ դեպքում
Պարգևատրված զենքը օրենքին համապատասխան մարվելու է։